Ողջույն բոլորին, ովքեր մեզ նոր են միանում, մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում եւ շարունակում խոսել հետաքրքիր կարևոր եւ թեմաների մասին, որոնք կարող են նաեւ մեր հերոսալի տողներին նոր բացահայտումների առիթ հանդիսանալ։ Հին Հայաստանում գինեգործությունը եղել է հիմնական զբաղմունքներից մեկը, իսկ ժամանակակից աշխարհում հայը աշխարհին Հայաստանի մասին պատմում է նաև գինով ու կոնյակով։ Սա իսկապես իհարկե մեր ազգային ինքնությունը, միաժամանակ իհարկե դարերից եկող մշակույթը եւ նաեւ ժամանակակից հայի առանձնահատկությունը ներկայացնելու համայն բացառիկ հնարավորություն է, եւ այդ իսկ պատճառով մենք այսօր հյուրընկալել ենք մեր տաղավարում Արմաս գինու եւ կոնյակի գործարանի տնօրեն Վիկտորիա Ասլանյանին։ Բարի առավոտ, Վիկտորիա, շնորհակալ եմ։ Բարի լույս։ Առավոտը մեզ հետ սկսելու համար։ Այսօր մենք ունենք իսկապես բացառիկ հնարավորություն խոսելու նախ հայկական արտադրության գինիների մասին, որոնք շուկայում իհարկե արդեն հայտնի են որպես լավագույն հայկական գինիները եւ կոնյակները։ Միաժամանակ իհարկե դրանք նաեւ աշխարհում արդեն հայտնի են դարձել եւ նաեւ միացյալ նահանգներում շատերը Հայաստանի մասին տեղեկանում են այս գինիների համային առանձնահատկությամբ։ Ինչի արդիվ իհարկե ես շնորհավորում եմ ձեզ ու ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու համար։ Վիկտորիա, պատմեք գինիների առանձնահատկության մասին, խնդրում եմ։ Սկսեմ մի քիչ Արմասի պատմությունից։ Հայրս 2007 թվականին վերադարձավ Հայաստան եւ գնեց մի ամայի քարքրոտ տարածք 180 հեկտար, որևէ ինֆրաստրուկտուրա այնտեղ չկար, ոչ ճանապարհ, ոռոգման ջուր, խմելու ջուր, էլեկտրականություն, որևէ բան, բայց քանի որ լավագույն տեղանքներ, լավագույն վայրը արտակարգ խաղողներ աճացնելու բարձրորակ գինիների եւ կոնյակների նպատակով հենց այդ տարածքը ընտրվեց։ Եվ քանի որ ընդամենը 40 կիլոմետր է հենց Երևան մայրաքաղաքից, որպեսզի ապագայում կարողանանք նաև հյուրեր, տուրիստներ հյուրընկալել, 2007 թվականին արդեն այդ հսկագործը սկսվեց, բայց 2012 թվականին մեր առաջին բերքով մեր գործարանի դռները բացվեց, եւ 2014 թվականին նոր թողարկեցինք մեր գինիները։ Այսինքն շատ երկար ճանապարհ ունի եւ շատ հետաքրքիր, մոտ 4 տարի իտալացիները 35 հոգի մեր մոտ են ապրել Հայաստանում, 2 տարի շինարարության համար եւս 2 տարի տրեյնինգների համար։ Մեր գինեգործը Emilio del Medicon Friuli քաղաքից է, առաջիորվանից մեր հետ է առայսօր, եւ իրեն հաջողվել է ներկայացնել, ստեղծել բարձրորակ գինիներ, որը որ միջազգային քիմքին համապատասխան են, բայց նաեւ ցույց են տալիս մեր հայկական խաղողի սորտերի յուրահատկությունները։ Օրինակ, ոսկեհատ, կարմրահյութ, կանգուն, արենի, այս խաղողները միայն մենք ունենք, եւ հենց այդ պատճառով էլ մենք չենք տնկել Chardonnay, Pinot Noir եւ այլն, նույնիսկ որ կարող ենք, բայց դա մեզ աստու կողմից տրված է։ Դրան գումարվում է նաև մեր արևի առանձնահատկությունը, հողի համը, որը նաև անմիջապես փոխանցվում է իհարկե բերքին, անգամ այն տակառները, որտեղ պահպանվում են գինիները, ես վստահ եմ, որ փոխանցում են յուրահատուկ համային առանձնահատկություններ։ Այ փորձենք տարանջատել, հա, այդ քիմքի առանձնահատկությունները։ Եվրոպան բնականաբար իհարկե գինեգործության եւ գինին վայելելու մեծ ու անսպար իհարկե մշակույթ ունի, կրկին դարերի խորքից եկող։ Միացյալ Նահանգներում եւս կա մշակույթ գինու, իհարկե միաժամանակ նաեւ Կալիֆոռնիայի գինին համարվում է աշխարհի լավագույն գինիներից մեկը։ Բայց այնուամենայնիվ իհարկե շուկան անմիջապես գրավեցին ձեր ապրանքատեսականին, եւ դա փաստում էր այն հանգամանքի մասին, որ պարզապես դրա կարիքը կար։ Հիմա կարողանաք մեզ մոտավորապես, իհարկե դա ենթադրելով ձեր մասնագիտությունից եւ զբաղեցրած պաշտոնից միանշանակ օբյեկտիվ չի կարող լինել, որովհետեւ դուք ունեք հոգեբանական կապվածություն այս ամենի հետ, բայց ո՞րն էր առանձնահատկությունը, որը չկար շուկայում, եւ անմիջապես ես ինչքան որ ծանոթներ եւ բարեկամներ էստեղ ունեմ, բոլորը փորձել են ձեր գինիները եւ հավանության արժանացրել։ Ինչն էր տարբերությունը շուկայում առկա այլ գինիներից ձեզ։ Որակը, առաջի ամենակարևոր հարցը դա որակն է, եւ որևէ քայլում, թե այգիներում, թե գործարանում, թե շշալցումից հետո, թե տակառները, հնեցումը, մեր բոլոր քայլերը, մեր ամբողջ մոտեցումը այն է, որ կարողանանք գերազանց որակ ապահովել, եւ դա, այո, պայմանավորված է հենց հումքից, հիմքից,
այդ պատճառով էլ մենք սկսեցինք ամենադժվար բա, որ սովորաբար գինեգործները կամ գինուգործարանները խաղողները ուղղակի մթերում են, գնում են, որովհետև բիզնեսմենները այդ գյուղատնտեսության գլխացավանքը չեն ուզում, բայց դա ամենակարևոր հանգամանքն է։ Մենք նաև ունենք իրոք աշխարհի մասշտաբներով լավագույն, կարող եմ նույնիսկ ասել լավագույն 5% մեջ է պատկանում մեր գինու գործարանը։ Եվ դա փաստում է նաև այն մրցանակները, որ գործարանը ստացել է իր կարիերայի գործնական ընթացքում։ Ավելի քան 40 մրցանակ, միջազգային մրցանակ ունենք Եվրոպայից, այդ թվում ամենաճանաչվածներից Decanter-ը Լոնդոնում, Mundus Vini-ն Գերմանիայում, Concours Mondial de Bruxelles Ամերիկայում, նույնպես Wine Enthusiast ամսագիրը, որ ամենաճանաչված ամսագիրներից մեկն է, մեր կարմրահյութ ռեզերվը խմբագիրի կողմից ճանաչվել էր որպես լավագույնը։ Դուք եթե փորձենք խորհրդալ հիմա մեր հեռուստադիտողներին, եւ նրանք պետք է առաջին անգամ փորձեն Armas-ին ու արտադրությունը, որ գինե տեսակը ձեր կողմից կլինի խորտ առաջինը փորձելու համար։ Դե նայեք, մենք ունենք 11 տեսականի, 9 Armas անվանտակ, 2 եւս Կիրկ անվանտակ։ Բոլորն էլ յուրահատուկ են, կան որ տակառների մեջ հնեցված են 2 տարի, օրինակ, ռեզերվ գինիները 2 տարի տակառում հնեցվում են։ Սպիտակ ռեզերվը, ոսկեատ ռեզերվը նույնիսկ այդ խմորումը հենց տակառում է անցկացնում։ Ռոզեը, որ մենք այսօր ըմպում ենք առավոտ բարի լույսով, սա ճիշտ ասած իմ նախընտրած գինիներից մեկն է, որովհետեւ յուրաքանչյուր ուտեսի հետ եւ յուրաքանչյուր օրվա բահին կարելի է վայելել։ Ամեն մարդ իր նախընտրությունը ունի, եւ իմ գլխավոր խորհուրդը այն է յուրաքանչյուր մայքին, որ պետքա փորձել եւ գտնել այն, ինչ որ իրենք սիրում են։ Նույնը ինչպես ուտեսները, նույնն էլ կարող է ասել գինիների մասին, ամեն մեկը իր նախընտրածը ունի։ Ժամանակակից գինեգործությունում շատ կարեւոր է նաեւ պիտակի դիզայնը եւ առասարակ իհարկե փաթեթավորումը, այսպես ասած, թեև իհարկե այդ առումով մինիմալիզմը համարվում է լավ ճաշակի տոն, բայց այնուամենայնիվ որոշ ինչ-որ խարիզմատիկ եւ առանձնահատուկ նյուանսներ պատմում են գինու հայրենիքի մասին։ Դուք օգտագործել եք թռչնատարերը, որոնք պարզապես իհարկե ֆանտաստիկ գեղեցկության է։ Այ ինչու է հատկապես ընտրվել թռչնատարերը, որոնք հանդիպում են միջնադարյան հայկական գրություններում, անգամ իհարկե Մատենադարանում մի ամբողջ բաժին կա թռչնատարերի։ Իմ առաջին ուսումը ճիշտն ասած որպես արվեստաբան է, եւ իմ համար անհրաժեշտ էր, որ կարողանայինք մեր գինիների միջոցով եւս մեկ մեր շատ կարեւոր մշակույթներից մեկնումեկի մասին պատմեինք ժողովրդին, հատկապես միջազգային շուկայում։ Ճիշտ ասած, առաջի տարիներին անգլերենով էլ դիզայն ունեինք, ամենայն դեպս ես շատ ուրախացա, որ բոլորը միաձայն նախընտրեցին թռչնագիրը, որովհետև դա իհարկե խոսում է մեր մշակույթի մասին, թե մեծոպ մաշտոցի բնականաբար, բայց նաև մեր պիտակների վրա ունենք խաչքար, որը նաև խոսում է մեր կրոնի մասին որպես առաջի քրիստոնյաները, եւ մենք ունենք տասնյակ հազարավոր հյուրեր տարբեր երկրներից, որ այցելում են Armas, եւ բոլորին մենք այդ բոլորը փոխանցում ենք, մանրամասն պատմում ենք, եւ բոլորին շատ հետաքրքրում է։ Ինո շատերը գիտեն հայերին, բայց հայերի պատմության մշակույթի մասին քիչ գիտեն, որովհետեւ միգուցե մենք քիչ ենք պատմում։ Եվ հենց այդ պատճառով էլ մենք յուրաքանչյուր առիթը օգտագործում ենք, որ պատմենք թե Հայաստանի գինեգործության վերածնունդի մասին, թե մեր խաղողների, մեր մշակույթի պատմության եւ որտեղ ենք դեպի ձգտում։ Ճիշտն ասած, դուք նշեցիք, որ դրա պահանջարկը կար հայկական գինիների, համենայն դեպս ասեմ, որ ընդհանրապես չկար։ Մենք շուկան ստեղծել ենք, եւ դա շատ բարձ եւ շատ լուրջ գործ է։ Ես դասնում, որովհետեւ ինձ համար խելամիտ չէ, երբ այստեղ հայը չի գնում հայկական արտադրության գինի։ Համաձայն եմ ամբողջությամբ։ Խելամիտ չէ մի քանի պատճառներով, նախ դրանից առաջինը դրա որակական առանձնահատկությունը, որ ավելի որակյալ որևէ այլ երկրում չի կարող դա լինել։ Երկրորդ հերթին, եթե անգամ որակները հավասար լինեին, ապա մենք պետք է մեր հայրենական արտադրողին հնարավորություն տանք շուկան լայնացնելու, որովհետև նա էլ մեր ազգի մասին է պատմում, մեր այդ փոքր ներդրումը նրան օգնելու, եւ դա պետք է որ յուրաքանչյուր հայի տրամաբանությունը լիներ։ Մենք կարճատև գովազդային դաթարից անմիջապես հետո խոսելու են գործընթացի մասին, գինին արտադրելու, հնեցման գործընթացից միշտ հողի մշակումը, որի յուրաքանչյուր դետալ, յուրաքանչյուր մանրուկ առանձնահատուկ կարևորության եւ իհարկե նուրբ մոտեցում է պահանջում։ Armas գինիները արդեն հասանելի են հայկական խանութներում, վստահ եմ, եւ առավել մանրամասն թեմայի մասին մենք կխոսենք կարճատև դաթարից անմիջապես հետո։ Thank you.
Մենք շարունակում ենք բարի լույս հայերեն Արմենյանի եթերում զրուցելով Արմաս գինու եւ կոնյակի գործարանի տնօրեն Վիկտորիա Ասլանյանի հետ։ Գործարանը արդեն 2007 թվականից իր բուրըն գործնեությունն է ծավալում Արագածոտնի մարզում եւ ավելի քան մի քանի հարյուրի հասնող մարդիկ իրենց հանապազորիա հացն են վաստակում հենց այս գործարանում եւ միաժամանակ իհարկե աշխարհը արդեն նաեւ ճանաչում է այս գինիները։ Պետք է նշել, որ Միացյալ Նահանգներում դրանք արդեն առկա են մի շարք հայկական ոգելից խմիչքների խանութներում, որոնց մասին Վիկտորիան այժմ առավել մանրամասն մեզ կպատմի, եւ գովազդի ընթացքում ես ուրախությամբ տեղեկացա, որ Beverly Hills-ի եւ առասակ Los Angeles-ի ամենահայտնի ռեստորաններից մեկը, որը հատկապես գինու հարցում է, այսպես մասնագիտացված եւ յուրաքանչյուր գինի սիրող մարդ անպայման այցելում է այդ ռեստորան, խոսքը Wallace-ի մասին է, որը գտնվում է հենց Beverly Hills-ում, բացառիկ կարգով իր հիմնական մենյուում ներառել է նաեւ այս հայկական գինիները, որը ոչ միայն ձեր հաղթանակն է, այլ յուրաքանչյուր հայի համար սա պետք է իհարկե շատ կարևոր հանգամանք լինի, որովհետեւ բոլորս գիտակցում ենք, թե որքան դժվար է այդտեղ հայտնվելը։ Մի փոքր նաեւ հնարավորության մասին, թե մարդիկ ինչպես կարող են գտնել գինին ու փորձել։ The remedy liquor, mission liquor, Karlia Kaikovna, Nuimpes Patvirel, House of Liquor, Glendale Liquor, Liquor Castle, winesofarmenia.com, wallis.com, armas.am, Karlia, Facebook of Karogen Mes Grel, Hamena in Depes Hasanelia, Yurakan Shurmart for Armas Wines. Google of նույնիսկ search անի, կարող է գտնել եւ Ամերիկայի բազմաթիվ նահանգներում նաեւ նույնպես հասանելի է։ Այսօր կարևորը իրոք պետք է փորձել, առնել, պատմել, նվեր տալ եւ կարելի է այդ ամենը հպարտանալով անել։ Նախ եւ առաջ իմանալով, որ այս ոլորտի հաջողությունը իրոք մի մաս մեր երկրի հաջողությունն է, որովհետեւ ներառում է շատ տարբեր բաներ, որ մեզ որպես ազգ, որպես երկիր հարկավոր է, թե գյուղատնտեսության զարգացումը, արտադրանք, արտահանում, աշխատատեղեր ստեղծել, туриզմ եւ մեր ազգային արժեքները բարձր պահել, եւ գյուղացուն հնարավորություն տալ շարունակել աշխատել Պաստորեն իր գյուղում, իր տարածքում եւ չմեկնել արտագնի աշխատանքի, որը եւս իհարկե անչափ կարեւոր է։ Վիկտորիա, ձեր հայրն է հիմնել այս գործարանը եւ դուք շարունակում եք նրա աշխատանքը, վստահ եմ պատվով դա իրականացնելով, բայց դրանում կա նաեւ մի պատմություն, թե ինչպես է Պաստորեն նրա պապիկը, ասեմ, ձեր հոր պապիկը այս գործով զբաղվել, այդ մասին, երբ դուք տեղեկացաք դրա վերաբերյալ եւ ինչպես է այդ սերնդափոխությունը տեղի ունենում գինեգործության տեսանկյունից ձեր ազգում։ Դե պապայիս պապիկը Արմաս Արմեն Ասլանյան, հայրս նույնպես Արմաս Արման Ասլանյան, գինեգործեր է, իհարկե գյուղի գինեգործը Նոր Խարբերտ գյուղում, շատ տարբեր մասշտաբներով, բայց հայրս շատ լավ ջերմ հիշողություններ ունի այդ ամենի եւ իհարկե չի շարունակվել մեր ընտանիքում, համենայն դեպս ինչպես Հայաստանը երկինը վերածնունդ ունենում այս ոլորտում, նույնպես մեր ընտանիքում, եւ երբ որ հայրս որոշեց, որ վերադառնա Հայաստան, ուզում էր մի բան անել, որ հսկա ներդրում է ունենալու, եւ իհարկե իր զավակները, թորնիկները կշարունակեն, բայց ասեմ, այս ամենի այս հաջողության մասին ոչ միայն մեր երկրի համար է, այսինքն չի ներառում ամեն ինչ, ինչ որ մեզ ա պետք, բայց նաև մենք կարող ենք իրոք հպարտանալով կիսել մյուսների հետ արտակարգ որակյալ գինիներ են, եւ հպարտոյեն ասում եմ ոչ միայն Արմասը, բայց այսօրվա դրությամբ վերջին 10 տարիների ընթացքում հատկապես եւ հատկապես վերջին 5 տարվա ընթացքում նույնպես բազմաթիվ գինեգործարաններ են հայտնվել եւ արտակարգ գինիներ են արտադրում, եւ դա շատ կարեւոր է, որ երկրում լինեն բազմաթիվ որակյալ գինի արտադրողներ, որպեսզի մենք կարողանանք մեր տեղը գտնել միջազգային շուկայում որպես արտակարգ գինի արտադրող երկիր։ Այդպես են նաեւ մտածում ձեր գործընկերներ, բաստրեն գործարանները Հայաստանում, թե չեն գիտակցում, որ մեկի հաջողությունը նաեւ գլոբալ առումով աշխարհում բոլորի հաջողությունն է ցույց տալու։ Ճիշտ ասած, կասե հիմնականում հենց այդպես էլ մտածում են, որովհետև միջազգային շուկան այնքան հսկա է, այնքան լայն է, որ մենք երբեք ոչ լինելու ենք, ոչ էլ պետք է մեզ դիտենք, իրար դիտենք որպես կոնկուրենտ։ Հայաստանում իհարկե այսօրվա դրությամբ շատ հագեցված է շուկան, շատ-շատ, հաշվի առնելով թե ինչքան ենք խմում եւ ինչքան գինի է արտադրվում եւ քանի տարբեր տեսականի, բայց դա չի մեր հիմնական շուկան։ Մեր հիմնական նպատակը այն է, որ արտահանենք
մեզ իհարկե հաջողվել է տարբեր 12 տարբեր երկիր այս պահին, ամենայն դեպս դա պետք է ընդլայնվի եւ ընդլայնվի, իսկ դրա հիմնական ամենակարևոր բանը այն է, որ հատկապես հայերը փորձեն նվեր առնեն, խոսեն դրա մասին, իրենց նախընտրածը գտնեն։ Հազար ու մի տարբեր տեսակներ կան, որակներ կան, գնային սեգմենտներ կան, ամեն մարդը իր նախընտրածը կարող է գտնել։ Եվ մեզ նաև կասեի, որ պետք է մարդկանց ինչ որտեղ ուսում տալ այդ հարցում։ Շատ անգամներ մարդիկ նախ եւ առաջ ինչքան էլ որ բոլորը շատերը հայերին ճանաչում են, բայց Հայաստանը թե որտեղ է չգիտեն, որ գինի է արտադրվում չգիտեն, չեն կարող արտասանել կարմրահյութ, դա իրենց մեղքը չի։ Ես միշտ հիշեցնում եմ, որ ոչ մեկ չի ծնվել ասելով Cabernet Sauvignon, մեկը իրենց սովորացրել է։ Եվ եթե գոնե մեր հայկական սեղաններին, առիթներին հայկական գինի լինի, դա արդեն մեր երկրի համար շատ լուրջ մեծ գովազդ է, որովհետև գինու ոլորտը իրոք առիթ ունի, որ Հայաստանում լինի բրենդ, հայկական բրենդը, եւ ունենք պատահական չի, որ հենց Հայաստանում է խաղողը ծնվել, եւ գինին նույնպես, սա ուղղակի բիբլիական լեգենդը չի, ոչ էլ մենք սենց իրար ասում ենք, դա էլ է առաջինը մերը, բայց իրոք ապացույցներ կան։ Աշխարհի ամենահին գործարանը 2007 թվականին է հայտնաբերվել Արենի քարանձավում 6100 տարեկան։ Նման բան միայն Եգիպտոսում կա, որը որ 900 տարի ավելի նոր է։ Սա մենք այդ ավանդույթները ունեցել ենք ուղղակի։ Եվ մենք դա չենք կիրառում մեր արտաքին այսպես ቱրիզմը զարգացնելու համար, որովհետև միայն այդ պատճառով գինեսերները կարող են գալ Հայաստան, այդպիսով օգնելով հայկական տնտեսությանը եւ առասարակ իհարկե Հայաստանի առաջխաղացմանը միջազգային տեսանկյունից։ Ճիշտ ասած, հենց դա էլ մեր մոտեցումն է եղել, Napa Valley model-ով են կարել։ Ես San Francisco-ում եմ սովորել, հաճախ եմ թե անձամբ, թե հայրենի։ Իդեպ ես եղել եմ հենց այդտեղ, Napa Valley-ում, եւ պետք է ասեմ, որ ամբողջ այդ տարածքն է ապրում այդ vibe-ով, այդ էներգիայով, եւ մարդիկ, ովքեր ունեն փոքրիկ խրճիթներ, փոքրիկ տներ, մի մասն են նաեւ այդ ամենի։ Հնարավոր է արդյոք ցեզ այդ մարզը, որում այժմ աշխատում է ձեր գործարանը, դարձնել տուրիստական այդպիսի տեղ, որ մարդիկ կիլոմետրերով պարզապես քշում են գալու տեսնելու այդ փոքր Napa Valley կոչվող գյուղը, որը ցավոք փաստորեն տարիներ առաջ նաև կոլուստներ ունեցավ այրվելու տեսանկյունից։ Միանշանակ, եւ հենց Արագածոտն մարզում այսօրվա դրությամբ կան առնվազն 4 արտակար գինի արտադրող տեղեր։ Ամեն մի գործարանը ինչ որ մի բան է իրենից ներկայացնում։ Արմասում ունենք այգիները, համտեսի սրահը, գործարանը, տարբեր միջոցառումներ ենք նաև կազմակերպում, օրինակ Wine and Jazz Festival, Blessing of the Grapes խաղողորդնելը, Harvest and Harmony եւ այլն։ Իմաստը այն է, որ մարդիկ գան, իրենց աչքերով տեսնեն որակը, վստահություն է դա գնորդի մեջ ստեղծում բնականաբար, բաց դռները գործարանում, բայց նաև հիշողություն ստեղծեն։ Երբ որ հիշողություն են ստեղծում այդ վայրում, ուզում են այդ գինիները հետո իրենց տանը նույնպես լինի եւ կիսեն այդ հիշողությունը։ Այստեղ եղել եմ, տեսել եմ, փորձել եմ, ծանոթացրել եմ Napa Valley-ին, հենց այդպես հաջողվեց, երբ որ ընդամենը մի քանի տասնյակ տարիներ առաջ իրենք գյուղացիներ էին, ինչ որտեղ գինիներ էին արտադրում։ Երբ որ դա ቱրիզմի հետ իրենք համադրեցին, դարձան քանի միլիարդ դոլարանոց industry, ամբողջ աշխարհով ճանաչված, եւ այդ մի փոքրիկ վայրում, այո, հազարավոր կիլոմետրներից այն տարբեր երկրներից այցելում են, որ տեսնեն։ Հայաստանի նույնպես դա միանշանակ կարելի է հաջողել, ուղղակի պետք է մենք գովազդենք, որպես երկիր այդ բյուջեթը չունենք, բայց կարող ենք ամեն մեկս մեր դերը խաղանք, այցելենք, խոսենք եւ գնանք եւ փորձենք։ Դուք հայրենադարձվել եք Հայաստան այս աշխատանքի համար, այստեղ երկար տարիներ ապրելով որոշել եք մեկնել ու զարգ տալ իհարկե այս գործարանի զարգացմանը։ 11 տարի արդեն կարծեմ բնակվել եք Հայաստանում։ Այ առաջին այդ մշակութային անհամաձայնությունները, ի վերջո դուք կին ղեկավար եք հատկապես այդ տարիներին, հիմա էլ անգամ մենք այնքան էլ հանդուրժող չենք հասկանալի կամ անհասկանալի պատճառներով կին ղեկավարների եւ ազդեցիկ կանանց նկատմամբ որոշ նախապաշարմունքներով ենք վերաբերվում, հետո արդեն իհարկե նրանք ապացուցում են, որ երբեմն առավելություններ ունեն անգամ տղամարդկանց նկատմամբ, բայց արդյոք դուք բախվել եք որպես կին նաեւ այդ խտրական վերաբերմունքին։ Իհարկե, համենայն դեպս ես այդ ամենը հումորով եմ վերաբերվել, եւ շատ տարբեր ճիշտ ասած ծիծաղալու պահեր ենք ունեցել, որը որ երբեմն պատմում եմ, համենայն դեպս ասեմ, առաջի տարիներին այո, շատ
տարօրինակ է շատերի համար, որ պետք է երիտասարդ միքին լինի այս ամենի ղեկավարը։ Համենայն դեպս, երբ որ իրանք տեսան ես ինչպես ներգրաված եմ, իրենց այդ համաչափ համատեղ աշխատում եմ, նվիրվածությունը եւ վերաբերմունքը, նաեւ իհարկե գնահատելով թե ինչ մեծ դեր է դա իրենց կյանքում ստեղծում, բոլորս արտակարգ, իհարկե դա տարիներ տևեց, բայց շատ լավ հարաբերություններ ունենք, միմյանց հարգում ենք եւ հասկանում ենք ամեն մեկս ինչ կարեւոր դեր ունենք կատարելու, թե որպես ղեկավար, թե որպես այգիների մշակող, թե գինեգործը, թե տուրիստը, թե երիտասարդ գինեգործը։ Եվ իհարկե այդ տարիների ընթացքում պատկերացրեք, մենք ունենք այնքան տարբեր personality-ներ, you know, թե Իտալիայի հյուսիսից եւ հարավից ամբողջությամբ տարբեր մարդիկ են, սովետական միության մտածելակերպով եւ երիտասարդ գինեգործներ ամբողջությամբ տարբեր են, այս գյուղից, այն գյուղից տարբեր հայրս, yes, ամբողջ տա, you know, բոլորս մեր տարբեր personality-ներ, եւ այդ տարբերության մեջ է սովորաբար այդ բազմակարծության մեջ էլ ճշմարտությունը միշտ ծնվում։ Ես շնորհավորում եմ ձեզ, թեև մենք կարճատև դաթարից անմիջապես հետո շարունակել ենք զրույցը, բայց այնուամենայնիվ իհարկե պետք է նշեմ, որ շատ ուրախ ենք նախ վաղ առավոտյան խոսելու մեր հայկական արտադրության գինիների եւ դրանց բացառիկ որակի մասին։ Արմաս գինիները, ինչպես արդեն նշեցինք, հասանելի են այստեղ հայկական խանութներում եւ գինետներում, եւ իհարկե նաեւ կայքը, որը մեր գովազդային ազդագրերից տեղեկանում եք, եւս ձեզ հնարավորություն կտա այս գինին ձեռք բերելու։ Մենք վերադառնանք րոպեներ անց, մնացեք բարի լույս հայերի հետ։ Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում, շարունակելով զրուցել Արմաս գինու եւ կոնյակի գործարանի տնօրեն Վիկտորիա Ասլանյանի հետ, ով Հայաստանից այժմ վերադարձել է Միացյալ Նահանգներ։ Եվ իհարկե ուրախությամբ մենք միասին պարզում ենք եւ փաստում, որ Արմաս գինիները հասանելի են արդեն նաեւ Կալիֆոռնիայի բազմաթիվ փաստորեն խանութներում, գինետներում եւ միաժամանակ իհարկե անգամ հայտնի ռեստորաններում, եւ մենք խոսում ենք գովազդի ընթացքում այն մասին, որ սա բոլորիս հաղթանակը պետք է որ լինի, եւ եթե յուրաքանչյուր հայ շարունակաբար փորձի խանութներից կամ միջազգային հայտնության հարթակներից, այդ թվում նաեւ սուպերմարկետներից հարցնել, պահանջել հայկական արտադրության գինի, ապա մենք ուրախությամբ կարող ենք փաստել հայկական անունները այդ ժամանակ նաեւ այդ ամերիկյան փաստորեն հատվածներում։ Վիկտորիա, մենք չխոսեցինք արտադրության process-ի մասին, ինչպես են գինիները արտադրվում, նախ ինչպես է ստեղծվում այն խաղողի տեսականին եւ ինչպես է դա աճեցվում եւ ինչպես է հնեցվում գինին, այդ process-ի մասին մի փոքր։ Okay, դե իհարկե եղանակը Իրանը անում է, դա ամեն տարի հենց այդ պատճառով էլ ամեն տարվա գինին մի քիչ տարբեր է լինելու մյուսնից, որովհետև եղանակը միշտ տարբեր է։ Համենայն դեպս մենք ունենք դե մեր գինեգործը իհարկե ինչ որտեղ իր իտալական ստայլն է նաև տալիս մեր հայկական գինիներին, գործանի մաքրությունը եւ աշխատանքի որակը դա պահպանվել է եւ պահպանվում է առաջի օրվանից։ Հնեցումը, ասեմ, տակառները Ղարաբաղից, Արցախից ենք բերում, 2 տարի հնեցումա ռեզերվ գինիները, որը որ ամիջապես տարբեր համու հոտ է տալիս իհարկե, մեր տակառները իհարկե ավելի ճանաչված են կոնյակի օգտագործման նպատակով, համենայն դեպս գինիների համար նույնպես, առաջի տարիներին Ֆրանսիայից էլ էինք մենք պատվիրում, բայց երբ որ գինեգործը մեր տեսավ հայկական տակառների որակը, ասեց միայն եւ միայն հայկականը, որը մեզ շատ իհարկե ուրախացրեց, եւ հետո տարիներ շշալուցումից հետո գինիները մնում են մառանում, որովհետև շշալուցումից հետո ինչ որտեղ մի փոքրիկ հրաշք է կատարվում ինքն իրան, որը որ ուղղակի ժամանակի շնորհքն է։ Որոշ գինիները, հատկապես կարմիր գինիները, պետք է հնեցվել, եթե լավ որակի են, հնեցվում են տարիներ շարունակ։ Օրինակ, մենք դեռևս ունենք շուկայում թե 12 թվականի harvest-ից, vintage-ից, թե 13, թե 14, նույնիսկ մինչև 20, բայց գինիներ կա, որ պետք է մի քիչ հնեցվի։ So ամեն ինչը էլի եմ ասում, բոլոր էտապներին որակ, սեր եւ շատ անհատական մոտեցում, ասեմ, մեզ նաեւ շատ կարեւոր է, քանի որ մենք նաեւ կոնյակ ենք արտադրում, մեզ առիթ է տալիս, օրինակ, եթե ինչ-որ տարի բերքը չլինի
յուրահատուկ արտակար կա լինի ինչ որ մի միջին կարգի կարը պատահի ինչ որ մի տարածքը եղանակի պատճառով այսպես է եղել մենք առիթ ունենք թորելու երբ որ թորում ես հնեցումը ավելի կարևոր է կոնյակի պարագայում իսկ հենց խաղողը քանի որ ալկոհոլը ցածր է ավելի կարևոր է գինու պարագայում Եվ մենք քանի որ թե գինի թե կոնյակ ենք արտադրում, միշտ կարող ենք ընտրել, որ տարին ավելի շատ։ Եվ միշտ մեր աչքը պահենք որակի վրա, պարտադրված չենք, որ միշտ օգտագործել ամեն ինչ, այլ կարող ենք, օքեյ, այս տարի ուրեմն մի քիչ շատ այս գինից, մի քիչ քիչ այս գինից, մի քիչ շատ կոնյակ, մի քիչ քիչ, եւ միշտ որակին կարող ենք մեր ուշադրությունը պահել։ Վիկտորիա, դուք ասեք, որ արտադրվում է նաև ռոզե տեսականին, արդյոք մենք ունենք պատմություն ռոզե արտադրելու։ Եվ արդյոք դա օրինակ հայաստանյան շուկայում արդեն տարածում գտնում է թե ոչ։ Եթե չեմ սխալվում, Հայաստանում առաջին ռոզեը մենք ենք ստեղծել եւ շատ յուրահատուկ խաղողից ենք ստեղծել, կարմրահյութ խաղողը, դա խաղողի անունն է, ինչպես Chardonnay Pinot Noir խաղողի սորտի անունը։ Դա հավանաբար որ մի փոքր մուգ է ավելի, քան սովորաբար մենք տեսնում ենք։ Ահա, մի քիչ շատ նույնիսկ, որովհետեւ հենց կարմրահյութ խաղողը յուրահատկությունը ունի, որ հյութը խաղողի մեջի կարմիր է։ 99%-ը խաղող հյութը անգույն է։ Կարմիր գինին իր գույնը ստանում է կեղևի կորիզի հետ շփվելուց խմորման ընթացքում։ Ռոզե պատրաստելուց ընդամենը 1 օր են շփվում, որ մի թեթև գույն տա, հետո կեղև կորիզը հանում են։ Կարմիրների պարագայում 10-ից 15 օր է շփվում, դրա համար լավ մուգ կարմիր է լինում։ Բայց մեր ռոզեը, կարմրահյութի ռոզեը, քանի որ հենց այդ խաղուն ենք օգտագործում, նույնիսկ որ սպիտակ գինի եղանակով ենք պատրաստում, այսինքն խաղող կեղևի կորիզի հետ շփում չկա, միայն հյութն ենք օգտագործում։ Այս գույնը ունի։ Իհարկե որպես հայ մենք այդ 1% խաղողներից պետք է ունենայինք եւ ունենք եւ շատ ես կասեի որ շատ է հաջողվել մեր մոտ յուրահատուկ գինի է, նույնիսկ կարելի է ասել կարմիր գինու խարակտերը ունի, բայց կարելի է ըմպել սառը։ Եվ հատկապես իհարկե երիտասարդ կանայք ու աղջիկները եւ շատ նախընտրում են, դա նաեւ լավ հնարավորություն է նվերի։ Պետք է նաեւ դա հաշվի առնենք, որովհետեւ սովորաբար այստեղ յուրաքանչյուրը փնտրում է ինչ որ մի բան, որ ունի հայկական առանձնահատկություն եւ լավագույնը դա ներկայացնում են գիներն ու կոնյակները եւ կարծում եմ որ ձեր ապրանքատեսականին եւս այդ առումով յուրահատուկ է։ Շատ անգամ կներեք ընդհատեմ, շատ անգամ ասում եմ, բայց ոայ չէ, ես գոնե $50 լինի նոր կառնենք, թե չէ, ասում եմ, օքեյ, 50 չի, դու 2 հատ առ։ Նվեր տանելուց, չէ, չէ, ես գնային սեգմենտի, ճիշտն ասած, մենք մեր գները որոշել ենք ոչ թե որակի տեսանկյունից, որովհետև եթե այդպես լիներ, շատ ավելի բարձր պետք է լիներ, բայց որպեսի ավելի հասանելի լինեին։ Այսինքն կիրկինիները $8-10 են, արմասը ունենք $10-15, ռեզերվներն էլ $30, որպեսի հասանելի լինեն եւ այդ որակ գին հարաբերությունը մենք կարողանանք ասենց գերազանցնենք, որ այդ բոլոր մրցանակները նաեւ ստանանք եւ միջազգային շուկայի այդ մասնագետների ճանաչումը ստանանք, որ վաու, այս գնով կարելի այս որակը ապահովել։ Նույն մեր ռոզե ճիշտ 91 աչոկ է, աչոկ։ Միավոր է ստացել կարմրահյութ ռեզերվը 92, Forbes-ում 92-ից 97, Forbes Magazine-ում, Foreign Affairs Magazine-ում, Los Angeles Times-ում այստեղ էլ, այսինքն Ամերիկայում էլ նույնպես այդ ճանաչումը գնալով ստանում ենք, ժամանակ է ուզում, բայց իմ խնդրանքը յուրաքանչյուր հային այն է, որ պահանջեք հայկական գինիներ, յուրաքանչյուր տեղ այդ պահանջարկը ստեղծեք, մենք արտադրանքը ապահովենք, մեր ամբողջ երկիրը այդ դրանից you know միայն լավ կլինի, բայց նաև կարող եք դուք վայելել գինիները որպես բարեգործություն, սա չի արվում։ Արտակարգ որակյալ գինիներն են հպարտորեն կարելի է վայելել եւ նվիրել հպարտորեն։ Եվ ինձ թվում է ես շատ քիչ, բայց մի քիչ հասկանում եմ գինիներից, այնպես որ եթե վստահում եք իմ խոսքին, ապա անպայման փորձեք արմաս գինիներ, եւ քանի որ մենք շատ քիչ ժամանակ ունենք, խնդրեի պատմել գլխավոր հրաշագործի մասին, մարդու մասին, ով ստեղծում է նաեւ այս գինիները եւ փաստորեն նաեժն բնակվում է Հայաստանում, Իտալիայից։ Մի փոքր նրամ։ Իսկ կարծում եի հայրիս ի նկատի ունի։ Դեր հայրը ընդհանրապես քաղաքի հեղինակն է կարելի ասել, բայց հրաշագործը երևի այն մարդն է, ով գտել է
համային առանձնահատկություններ են։ Yeah, Emilio Del Medico, մենք իրեն շատ-շատ հարգում եւ սիրում ենք եւ մի ֆանտաստիկ ճանապարհ ենք իրար հետ անցել 2002 թվականից ինքը 2012 թվականից ինքը մեր հետ է ամեն տարի տարի եղել է որ նույնիսկ 15 անգամ է այցելել առաջի տարիներին, այս առաջի տարիներ COVID-ի պատճառով որ նա չկարողացավ այցելի, բայց հարյուրավոր գինիներ ուղարկվեց Իտալիա։ Եվ էլի եմ ասում, ինքը հարգում է մեր տեղանքը, մեր խաղողի սորտերը, նաև տարիներ շարունակ ինքը սովորացնում է մեզ շատ տարբեր բաներ, թե հողի մասին, թե գործնական, թե քիմքի, թե մոտեցումի, թե այդ սերը, սերը նույնպես իրոք փոխանցվում է, թե մեզ, թե մեր կողմից իրեն, թե իր կողմից մեզ, մարդը երբ որ իրոք սիրում է իր գործը, Եվ նաև հասկանում եմ, որ ինչ գործ է անում։ Եվ ակնհայտ է, թե դուք որքան եք սիրում ձեր գործը, որքան վառված եք ձեր աշխատանքով եւ որքան էներգիա եք տալիս նաև մեզ, դա նշանակում է, որ դուք հավատում եք ձեր արած գործին, իսկ միայն այդ պարագայով մարդիկ կարող են հավատում եմ։ Եվ միայն այդ պարագայով մարդիկ կարող են հաջողության հասնել։ Ձեր ժառանգները արդյոք նույնքան հետաքրքրված են այս ինդուստրիայով։ Այո։ Այո, երկուսն էլ արդեն շատ ամեն մեկը մտածում է, ես երկու տղա ունեմ, դեռևս մտածում են թե ինչ որ ճանապարհով են գնալ։ Ես կարող են օգնել այս բիզնեսնա, շինարարությունա, Ամերիկայում, Հայաստանում, իրավաբանական տեսանկյունից գյուղատնտեսության, իրենց իհարկե դեռ ժամանակ կա։ Ես նույնպես իրոք հույսով եմ, որ ոչ միայն իմ զավակները, բայց իմ բոլոր թիմի անդամների զավակները նույնպես կշարունակեն, որովհետև մեր թիմը իրոք Անենց տարբեր ճանա, անենց տարբեր շատ դժվար եւ նաեւ շատ ոգեշնչող եւ ոգեվորիչ պահեր ենք իրար հետ անցկացրել վերջին 11 տարվա ընթացքում եւ ընդանկի պես բոլորին իրոք շատ սիրում եմ, հույսով եմ իրար հետ շարունակելու։ Եվ մեկ անգամ հասնում ենք, որ մեր գլխավոր երևի թե հարստությունը աշխարհին տալու մեր ավանդույթն է, իսկ ավանդույթի լավագույն հնարավորություններից մեկը նաեւ գինեգործությունն է, որը մեր մշակույթում եւ մեր կենցաղում, գյուղատնտեսությունում ամեն ինչում եղել է առանցքային կետ։ Օգնեք եւ աջակցեք հայրենական արտադրությանը, այս գինիները հասանելի են արդեն նաեւ հայկական խանութներում, Armas գինիներ կգտնեք բոլոր գինետներում եւ գինու հայկական ոգելից խմիչքների հայկական խանութներում։ Շնորհակալություն Վիկտորիա այս առավոտ մեզ հետ սկսելու համար եւ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Նմանապես ձեզ շնորհակալություն։ Մենք կհանդիպենք արդեն կարճատև դադարից անմիջապես հետո, մնացեք բարի լույս հայերի հետ։